այս տարածքում 23 թվականին Ավինյանը պաստառ էր դրել, որ մինչև 25 թիվը նոր մանկապարտեզ պիտի լինի։ Գիտեմ, դուք մանկապարտեզ այստեղ տեսնում եք։ 25-ին կունենանք, մյուս տարի վստահաբար կսկսենք շինարարությունը, 25-ին պետք է որ արդեն ունենանք։ Երևան քաղաքում 25 թվականի ավարտին արդեն մանկապարտեզ չի մնում, չէ, հիմնանորոգված։ Այստեղ շնչելու դաժե տեղ չկա, ախր։ Այստեղ ճաք Օ, երևում է ճաքը։ Թե ինչ է վիճակը, տեսնում եք, Երրորդ։ Երրորդ կարգ են տվել։ Սա երրորդ կարգի օդային շենք է։ 14 մանկապարտեզը շենքի նկարահանում է, տարբեր սենյակներ կան։ Մի մասը էս սենյակում են, մի մասը էս սենյակում են, հետո պիտի դուրս գան, այսպես, այսպես կան, այս 14 մանկապարտեզը, ադմինիստրատիվ սենյակը տնօրենը էս կողմն է, մի մաս խումբերն էլ, կրտսեր խումբը էս կողմն է։ Շատ փոքր սենյակներ ունեն ներսը, ընդհանրապես մարդկային վիճակ չի այստեղ։ Սա երրորդ կարգի վթարային մանկապարտեզի վիճակն է։ Այս պատոնները ինչպես պիտի ջերմություն պահեն ներսը։ Շնորհակալություն։